Ձեր խորհրդարանական գործունեության մայրամուտն ենք հիմա մենք տեսնում եւ ակնհայտ է, որ պերաշկին այնուամենայնիվ ավելի լուրջ քաղաքական օրակարգ է ստեղծում Հայաստանում, քան թե դուք, որովհետեւ վերջին շաբաթներին ակնհայտորեն դուք պտտվում եք պերաշկու շուրջ, պերաշկին դարձել է ձեր առանցքը։ Ոնց է երկիր մոլորակը պտտվում իր առանցքի շուրջ, դուք, եթե մենք ձեր առանցքից հանենք պերաշկին, դուք կքանդվեք։ Միջև էտել նես չէր, որ միջև էտել նես չէր, որ տենց մի բան էիք։ Որովհետև ասում եմ, եթե տես լուրջ քաղաքական կշիռ ունենայիք, ձեր առաջնորդը կլիներ մի պատկառելի դաշնակցական։ Օրինակ, չգիտեմ, ձեզանից որևէ մեկը, փոխարենը Ռոբերտ Քոչարյանն է։ Օրինակ Արծվիկ Մինասյանը ինչ վատ կլիներ, որ լիներ դաշնակցության առաջնորդը։ Չէ, ես ամենայն հարգանքով եմ ասում, բայց ցավոք սրտի 135-ամյա դաշնակցությունը մարդ չի գտել, որ իրեն առաջնորդի դաշնակցականների մեջ, հա, բայց ինչի մասին է ուզում խոսալ, հարգելի գործընկերներ, այս դրույթը մեր օրենսդրության մաս է, թիմերում, կուսակցությունների մասին օրենքն է արգելում, անձնանուններ օգտագործել, այսինքն այն, որ դուք ներկայացնում եք, որ կարծես սա օդից եկավ, ուրիշ մոլորակից եկավ, հայտնվեց այստեղ, այդպես չի։ Դուք շատ լավ հասկանում եք, որ սա մեր օրենսդրության մաս է, եւ հիմա մենք այդ օրենսդրությունը ամբողջական դարձնելու եւ Հայաստանում ընտրությունները համամասնական ընտրակարգի տրամաբանությամբ քաղաքական դարձնելու անձերից անդին քաղաքական ընտրություններ կազմակերպելու տեսանկյունից նաեւ անում ենք այս փոփոխությունը։ Իսկ եթե որևէ մեկը քաղաքական օրակարգ ունի, քաղաքական տեքստ ունի ասելու եւ ոչ թե ուղղակի հավելված է, ոնց որ Yandex-ի նավիգատորը ասենք։ Մարդկա դարձել է Yandex-ի նավիգատորի պես բան է, նավիգատորը գոնե քեզ կարա ասի ուր գնաս, ուր չգնաս։ Մարդկա հետ հավելված է դարել, բայց չենք կարա գոնե ներբեռնենք։ Այսքան է, շնորհակալություն։